Հինոց Մինդայի երաժշտական դպրոցի վոկալիստ Աննա Ղազյան Իտալիայից միջազգային փառատոնից վերադարձավ հատուկ մրցանակով։ Այդ առիթով այսօր նրան շնորհավորեցին Հինոց Մինդայի մունիցիպալիտետի Գամգեբելին, մշակույթի ու սպորտի ծառայության պետ ու ծառայության աշխատողները։ Այս մասին պատմող տեսանյութը եթեր կհեռարձակվի վաղը։ Ես մասնակցել եմ ապագայի աստղերի մրցույթին, գնացել եմ Թբիլիսի, որտեղ նրանք ինձ առաջարկել են, որ գնամ Իտալիա, գնացի Իտալիա, ինձ հետ եկավ ինձ Հայաստանում ինձ հետ պարապող Հերմինե Գևորգյանը և ներկայացա, ժյուրին ինձ բարձր գնահատեց և ստացա հատուկ մրցանակ։ Եվ ես երգում էի իտալերեն, գերմաներեն, հայերեն, հայերեն երգել եմ Կոմիտաս, իտալերեն երգել եմ Ջորդանի Կարոմյոբեն, գերմաներեն երգել եմ Բրամս Մարիեն Վյուրխեն և մեծ տպավորություն եմ ստացել։